Ողջույն բոլորին։ Միջև նոր տեսանյութին անցնելը ցանկացա ձեզ հետ կիսվեմ թթուի վերջնական տեսքով։ Սայն պատրաստած թթուն եմ, մյուս մասն էլ տեղափոխել եմ ապակյա տարայի մեջ և կպահեմ սառնարանում, որպեսզի չափից շատ չթթվի։ Սա էլ ծիծակն է, ծիծակն էլ արդեն պատրաստ եմ, ջուրը այսպիսի տեսք է ունենում և խորհուրդ կտամ ամեն օր խառնել։ Ահա վերջնական տեսքը ծիծակի, հիմա ցույց կտամ, թե ինչպես ենք պահում ձմռան համար։ Կլցնենք ստերիլիզացրած տարայի մեջ։ Վրայից էլ կլցնենք հենց նույն աղաջուրը, որի մեջ որ պատրաստել ենք։ Միջև վերջ կլցնենք, բերան ամուր կփակենք և կպահածոյացնենք։ Սա էլ ծիծակի թթուի պատրաստման վերջնական տեսքը։ Քանի որ թթուները արդեն պատրաստ են, հիմա կպատրաստենք մեր հայկական խոհանոցի համեղություններից։ Հարիսա ենք պատրաստելու այսօր։ Հարիսայի համար մեզ պետք է ընդամենը հավ, ձավար և կարակ։ Քիչ բաղադրիչներ են հարկավոր, սակայն եփելու ենք շատ երկար, մոտավորապես 3-ից 4 ժամ։ Ձավարը լավ լվացել եմ, սառը ջրով թրջել եմ և ամբողջ գիշեր այսպես թողել եմ սառնարանում։ Հավն է լվացել եմ արդեն, հիմա հավի կաշին կհեռացնենք և կեփենք։ Ես վերցրել եմ կիլո 800 գրամ հավ, կավելացնեմ 800 գրամ ձավար։ Հիմա կավելացնենք սառը ջուր, այնքան որ ծածկի հավը և 2-3 մատ էլ ավել լինի և կդնենք գազօջախին։ Կեփենք մոտավորապես 1 ժամ, մինչև երեսին փրփուր գոյանը։ Արդեն երեսին փրփուր է գոյացել, հիմա կրակը մի փոքր կուժեղացնեմ, քանի որ եռալու ընթացքում ավելի շատ է դուրս տալիս։ Կհեռացնենք փրփուրը և կավելացնենք արդեն ջրքանված ձավարը։ Ձավարը կավելացնենք և ցածր կրակով կեփենք ևս 30-ից 40 րոպե, մինչև որ կարողանանք հավը ոսկորահանել հեշտությամբ։ Անցավ 30 րոպե, ձավարը արդեն մեծացել է բավականաչափ եփվեց, հիմա հավը զգուշությամբ կտեղափոխենք ամանի մեջ և ոսկրահանգանենք։
Հիմա կավելացնենք միսը։ Ճաշի գտալ աղկա վելացնեմ եւ արդեն վերջնական կեփենք։ Կեփենք ցածր կրակով եւ փայտե գտալով անընդհատ կխառնենք, որպեսզի տակը չկպչի։ Եփելու ենք մոտավորապես 1 ժամ, գուցե եւ ավել, միջև ստանանք համասեր զանգված։ Եփելու ընթացքում անընդհատ խառնում ենք եւ այսպես փայտի գտալի օգնությամբ մի փոքր տրորում ենք։ Մեր հարիսան արդեն պատրաստ է, պետք է ստանանք այսպիսի համասեր զանգված։ Հիմա կարելի է կրակ անջատել և լցնել մատուցվող ափսեի մեջ։ Հիմա մեջտեղում փոսիկ կանենք, մի փոքր կարակ կդնենք։ Այսքանը սա էլ հարիսայի պատրաստման իմ տարբերակը, բարի ախորժակ։